Խրիմյան հայրիկ, դրախտի ընտանիք, մաս ժդ, ծնողների մահն ու օրնությունը, նրանք, որ ծնվում են աշխարում, մեռնելով գնում են աշխարից, հայրերն ու մայրերը գնում են, զավակներն են նրանց փոխարինում, բնական կարգն ու օրենքն այս է, թեպետ շատ անգամ մահվան տապարն առանց խտրության հատում է, մատաղատուն կերը և թողնում հաստաբուն կաղնիները։ Ով են այդ հինավուրց կաղնիները, որոնք բարձրանում են ընտանեկան ծառաստանում ու իրենց համասփյուր հովը տարածում իրենց շառավիղների վրա։ Նրանք հայրերն ու մայրերն են, որոնց երբ իր տապարն առած մահն է մոտենում, Ծերունի նահապետն այն տեսնելով երբեք չի սոսկում այդ դաժան տեսիլքից, այլ գոտեպնդված իր հայրական օրնությունն է պատրաստվում տալ ընտանիքին ու ապա վերջին շունչը փչել։ Ինչպես տեսնում ենք ծնդոց գրքում, մի քանի նահապետներից ասածը պաշտ Աբրահամը, Աբրահամի մահվան մասին այսպես է պատմվում. «Մեռավ երջանիկ ծերության մեջ, զառամյալ, ալևորած տարիքում և գնաց միացավ իր նախնիներին», ծննդոց իե 8։ Եթե բոլոր նահապետներն էլ զառամյալ ծերությամբ ու բնական մահով էին մեռնում ու դրա պատճառը նրանց անըստգյուտ կյանքն էր, հողջախող ու անարատ վարքը, պարզ ու սակավապետ սեղանը, հողագործ մշակության անխարդախ վաստակը և այլն, և ամենից ավելի աստծո օրնությունը, որ բարգավաճ լինեին նրանք. Նահապետական կյանքում ծերի օրնությունը հայրական ու պապենական մի պարտականություն էր, երբ դաշտային վրանի տակ նահապետի վերջին օրերն էին հասնում, նա ցանկանում էր վերջին ընթրիքը վայելել իր զավակների ձեռքից և ավելին Անդրանիկից, ինչպես տեսնում ենք Իսահակ նահապետի վաղճանը, որ կանչելով Եսավին ասաց. «Որդիակ, ահավասիկ, ես ծեր եմ ու պիտի մեռնեմ, դու արքո նետ աղեղը գնա որսի, մի փափուկ որսիկ բեր ինձ, խորտիկ շինի, ուտեմ ու օրհնեմ քեզ», ծննդոց իե 7։ Բայց ինչպես ծեր նահապետի ցանկություն որդիներին օրնելն էր, այդպես էլ որդիների համար հույժ նախանձելի էր հոր օրնությունը, կանխապես ժառանգելը, ուստի ճարտար Հակոբն իր մոր խրատով փութած ու թեև կրտսերն էր հաջողացրեց իբրև Անդրանիկ ժառանգել Իսահակի օրնությունը։ Իսկ Հակոբ նահապետի օրնությունն իր որդիներին շատ նշանավոր է, որ 12 նահապետներին կանչելով Անդրանիկից սկսած մինչև կրտսեր որդին, օրնում է ու այս օրնության նյութն իրենց կյանքից առնում, ուստ այնմ հարմարեցնում է իր խոսքերը, միաժամանակ իբրև մարգարեն նախապես գուշակում նրանց ապագա կյանքն ու վախճանը։ Բանի նահապետը, որ սուրբ ողջախոհության նախանձավոր էր, չի մոռանում Անդրանիկ Ռուբենի ոճիրը, որ հանդգնել էր իր հոր անկողինը ելնել, ուստի այս ակնարկությունն է անում նրա համար «ջրի նման մի եռա», ծննդոց ԽՏ 4, որով թերևս այս ակնարկությունն է անում, թե նկուն ու անզոր լինես, իբրև սառած ջուր չերաս կյանքիդ մեջ, ինչպես նոր ու զորավոր գինին ամանի մեջ։ Նույնպես չի մոռանում Շմավոն և Ղևի եղբայրների ողակալ վրեժխնդրությունը, որոնք իրենց քրոջ բռնաբարության համար խորամանկությամբ սուր հանեցին ու Սյուքեմի բնակիչներին անխնա կոտորեցին, սրա համար մինչև իր մահվան օրը բարկացող մարտասեր նահապետը զայրանում է ու իր օրնության մեջ ասում. «Եղբայրներ, Շմավոնն ու Ղևին անիրավություն գործեցին Կամովին, խորթին նրանց մասնակից չի լինում անձնին,
Նիտյալ լինի ցասումը նրանց, քանզի հանդուգն էր, անիծվի նրանց ողն ու մոլուցքը, քանզի սաստիկ էր։ Ծննդոց ԽԹ 5:7 Կամենում եմ այս կարգի մեջ առաջ բերել հուդայի օրնությունը, որ շատ նշանավոր է։ Նա առյուծ է անվանում Կորյունին ու ասում է, թե քո ձեռքը թշնամիների թիկունքի վրա զորանա, և այլն, ծննդոց ԽԹ 8:9 Այստեղ հասկանալ է պետք, թե այդ երջանիկ նահապետները որքան որ բարի ու արժանավոր զավակյուտի համար բարձր ու փառավոր օրնություն էին տալիս, անեց քիշելով չար ու ստահակ որդիներին, նույնիսկ մահվան պահին հանդիմանում էին, ու այդ հանդիմանությունը ևս թափանցելով նրանց սրտերը նահապետի մահից հետո օրնություն էր դառնում, ուղում ու զգաստության էր տանում, որովհետև բարի ու առաքինի հոր գերեզմանն ու հիշատակը հողի տակից էլ խոսում ու դաս ճարակում է կենդանի զավակներին։ Որովհետև բարի ու առաքինի հոր գերեզմանն ու հիշատակը հողի տակից էլ խոսում ու դաս ճարակում է կենդանի զավակներին։ Օրնության շնորը ոչ միայն ժառանգ զավակներին է խրատում ու պահում, այլև դարից դար սերնդե սերունդ հաստատ է պահում հայրենի տունն ու գերդաստանը։ Այս մասին է վկայում առակախոս իմաստունը. Հոր օրնությունը հաստատում է որդու տունը, իսկ մոր անեծքը հիմքից խախտում։ Սիրակ Գ 11 Սողոմոնի այս վճռական խոսքն ակնարկում է, որ մոր անեծքն էլ նույն զորությունն ունի, ինչպես հորը։ Բարի է, եթե զավակներն իրենց ծնողներից միատեսակ օրնություն են ժառանգում։ Մի օրինակ բերենք, եթե մի հայր իր մահվան օրը բարի տեսնի իր զավակներին ու արժանի համարի իր օրնությունը, իսկ մահվանից հետո չարանան որդիները և մայրը, որ դեռ կենդանի էր, անիծի նրանց, անշուշտ այս պարագայում վերջին անեծքն առաջին օրնության իրավամբ կհերքի, որովհետև անեծքն ու օրնությունն Աստծո արդարության ձեռքն են, որ առաքինի որդիների գլխին երկնքից ցող է թափում, իսկ անբարի ու չարաժառանգ զավակների գլխին կարկուտ ու հարված, որովհետև անեծքն ու օրնությունն Աստծո արդարության ձեռքն է, որ առաքինի որդիների գլխին երկնքից ցող է թափում, իսկ անբարի ու չարաժառանգ զավակների գլխին կարկուտ ու հարված։ Արժի նկատել այս, եթե ծնողները բնական գթով ու սիրով օրնեն ապիրած զավակներին, ես չեմ հավատա, որ այդպիսի օրնությունը հաճոյական կթվա երկնքի հորը, որ թե պետ չարերի ու բարիների վրա իր մարդասիրության անձրևը հավասար է թափում, բայց երբեմն էլ իր արդար ցասումը գործի դնելով քանդում է անբարիշտ մարդկանց տունը, ինչպես քանդեց ու արյունով լված Ակաբի և Հեզաբելի տունն ու ավերակների մոխրով ծածկեց թագավորին ու թագուհուն։ Արդարության դատավոր Աստված միշտ այդպես է դատում, իսկ ըստ Սողոմոնի դատավճռի, թե տիրոջ անեծքն անբարիշտների տանը, օրնությունը արդարների հարկին, առակած Գ 33 Ուրեմն, ով դուք ծնողներ, որ արժանացել եք հայր ու մայր վե անուններին, որ աշխարում տուն ու ընտանիք եք կազմել, եթե կցանկանաք, որ ձեր վախճանից հետո ձեր տունը, ձեր գերդաստանը, ձեր ամբողջ ժառանգությունն ու ձեր գործը հավերժ մնա, ձեր անունն ու հիշատակն աշխարում օրնությամբ հիշվի, ստույգ ու ճշմարիտ օրնության պատրաստեցեք ձեր զավակներին, անհոգ զանցառությամբ մի սպասեք ձեր այս նվիրական պարտականությունը ձեր մահվան տագնապալի օրը կատարելու, երբ անբարբար են լինում մարդու շրթունքներն ու բերանը,
Այլ հենց Խանձաուրից ու օրոցից սկսեք ձեր օրհնության դասերը, այսինքն ծնողական դաստիարակությունն ու խրատը, որ լի ու զեղուն օրհնություն են բերում ողջ տանն ու ընտանիքին։ Ուստի ավանդում եմ ձեզ անանց օրհնության այս կտակը, դուք այնպես օրհնեցեք, որ նրանք երկնքի իմաստությունը ճանաչեն ու բարձր համարեն չպարծենան անցավոր աշխարհի իմաստությամբ։ Օրհնեցեք, որ նրանք հայրենատուր Սուրբ Կրոնը, հավատքը, Սուրբ Հայրերի ավանդությունն անարատ ու անեղծ պահեն, սիրեն Հայաստանյաց եկեղեցին, չբաժանվեն Թադեոսի ու Լուսավորիչ հոր հոտից ու փարախից։ Օրհնեցեք, որ նրանք ավետարանը գրկեն և սովորեն նրա սիրո դասերը, սիրեն եղբորը, ընկերոջը, լինեն մարդասեր։ Օրհնեցեք, որ ազգը սիրեն, հայրենիքը սիրեն և չմոռանան նրա հին անշուքացած փառքն ու հիշատակը, հիշեն նրա կիսակործան տաճարները։ Օրհնեցեք, դասերակեցեք, որ նրանք ուսում սիրեն, գիտություն սիրեն, դպրոց սիրեն, գիրք սիրեն, առաջադիմությունը պատվեն։ Օրհնեցեք և ուսուցանեք, եթե քաղաքացի են, նոր աշխարհի այլևայլ արհեստները սովորեն, անխարդախ լինեն վաճառելու և գնելու մեջ, իսկ եթե շինական են, հող սիրեն, մաչ սիրեն, աշխատանք սիրեն, հայրենի նվիրական ու սեփական հողերից մի բուռ անգամ չզիջեն։ Ի վերջո օրհնեցեք, որ նրանք ամուսնասեր լինեն, տնաշեն ու տնարար լինեն, բարի ու ազնվական ընտանիք կազմեն, որով միայն հնարավոր լինի, որ ազգային կյանքը բարվ ոգվի, բարձրանա նրա համբավն ու փառքը։ Հիմա մեզ մնում է և խիստ արժի դուրս ելնելով աշխարհիկ ընտանեկան կյանքից, նահապետական օրհնության հետ հիշել նաև այն Սուրբ Հայրերին, որ եկեղեցու որդիներին իբրև հոգևոր ծնող են համարվում, որոնց օրհնությունն առավել բարձր ու համատարած է ընդհանուր եկեղեցու բոլոր զավակների վրա։ Չգիտեմ, մեր հայաստանյաց եկեղեցու որդիներն առհասարակ ժառանգեցին մեր Սուրբ Հայրերի օրհնությունը, և կամ նույն երանելի հայրերը, թե բնական մահով, թե նահատակությամբ, երբ գնացին աշխարից, արդյոք օրհնեցին հայրենի աշխարհն ու այնպես հեռացան։ Ոչ, պատմությունը վկայում է, որ այդ չնաշխարհիկ հայրերից ոմանք, որ Քրիստոսի հոտի անձնադիր հովիվներն էին, հույժ խռովվեցին, շրջեցին իրենց դեմքը ապաշնոր որդիներից ու վշտալի սրտով մտան գերեզման Սուրբ Գրիգորը սեպու լեռան գլխին, անշուշտ աղոթում ու օրհնում էր հային, բայց միաժամանակ լալիս էր այն ապիրատ որդիների համար, որ դավաճանեցին Սուրբ Տրդատին։ Արիստակեսը ծոփած աշխարհում մի հայրադրուժ իշխանի ձեռքով խոխողվեց, Հուսիկն ու Դանիելը նույնպես հավատամերժ տիրան թագավորի ձեռքով։ Ապա մոռանանք ներսես մեծին ու Սահակ Պարթևին, որոնցից մեկը թույնով լի բաժակն ինքնական խմեց ու դառնության բանիցեց այն ապերախտ գլխին, որի համար հույների կայսրությունից թագ էր բերել, իսկ մյուս Սուրբը Սահակը նախարարների անխոր հուրտ կամ մակորության ու մատնության համար միթե մինչև գերեզմանի դուռը չողպած ու չհառաչեց։ Ահա այսպես մեր պատվական Սուրբ Հայրերն աշխարից գնացին, թեև նրանք Հիսուսի Եզուսյանը նմանվելով իրենց հալածողների ու սպանողների դեմ նույն ձայնով աղոթեցին. Հայր ներիր սրանց, Ղուկաս իգը 34, բայց առանց օրհնելու հեռացան, որովհետև անխրատ ու անհնազանդ որդիները չկամեցան նրանց օրհնությունը ժառանգել, որով քանդվեց մեր տունը և տեղը։
Եթե հավատում եք հայի որդիներ, թե Աստված այսպիսի դատաստան տեսավ ու դատեց, ուրեմն անցյալի մեղքը ներկայում քավելով, սթափվենք մի ժառանգելու հավատարիմ ու անձնադիր հայրերի ու հովիվների ճշմարիտ օրհնությունը, երբեք երախտամոռ չլինել նրանց, այլ ըստ Պողոսի խրատի հարգել եկեղեցու ընտիր վաստակավոր ու տքնող մշակներին, որոնց թիվ նորստորե միշտ պակասեց ու հայ եկեղեցու հունձերն այսօր մնացին անմշակ. Երանի թե աղաչող հավատացյալ որդիները չպակասեին, որով թերևս գտար տերն ու լսեր նրանց աղաչանքը. Այսքան համառոտ հիշատակությունը բավական է եկեղեցու հայրերի օրհնության մասին. Այժմ դառնանք նույն ընտանեկան նահապետների օրհնությանն ու ավարտենք այս գլուխը հորդորելով, որ ամեն ընտանիքի բարեկեցիկ զավակները թե բնական պարտականությամբ, թե Սուրբ Գրքի հոգետու խրատներով պարտավոր են իրենց ծնողների օրհնությունն արժանապես ժառանգել, հեռու ու անմասն մնալով այն բոլոր ապերախտություններից,